Garmisch TSF. Մասնակիցները առայժմ լավ են տրամադրված միմյանց նկատմամբ և մտերմիկ զրուցում են։ Սակայն ընդամենը մի քանի րոպե հետո նրանք կբաժանվեն երկու հակառակորդ ճամբարների՝ կարմիրների և սևերի։ Կարմիրների թիմը բաղկացած կլինի 6 շարքային կարմիր խաղացողներից և նրանց առաջնորդող շերիֆից, իսկ սևերի թիմը ավելի սակավաթիվ է, ընդամենը 3 սև խաղացող, որոնցից մեկը նրանց պարագլուխն է, Դոնը։ Խաղավարում է Արթուր Սարգսյանը։ Բարի երեկո, տիկնայք և պարոնայք, ուրախ եմ ողջունել ձեզ Կարմիր TSF մեր հեռուստակումբի հերթական խաղին։ Եվ այսպես հույսով եմ բոլորը ծանոթ են խաղի կանոններին, իդեպ զգուշացնեմ, որ յուրաքանչյուր խաղացող թե օրվա քննարկումներին, թե վերջի խոսքի ժամանակ ունի 45 վայրկյան։ Շնորհակալություն, մաղթում եմ հետաքրքիր խաղ, սկսենք։ Գիշեր։ Առաջին գիշերվա ընթացքում բոլորը ստանում են մեկական խաղակարդ, որի վրա նշված է, թե ինչ դերում է հանդես գալու ամեն մեկը։ Խաղակարդերը 4 տեսակի են, համար 1, սև խաղացող, շնորհակալություն, համար 2, համար 2, շարքային կարմիր խաղացող, շնորհակալություն, համար 3, համար 3, շերիֆ, ով կարմիների թիմի ղեկավարն է և սկսած երկրորդ գիշերվանից սևերին գտնելու նպատակով, յուրաքանչյուր գիշեր իրավունք ունի ստուգելու ցանկացած խաղացողի, պարզելու նրա իրական դեմքը։ Համար 4, կարմիր խաղացող, շնորհակալություն, համար 5, համար 5, սև խաղացող, շնորհակալություն, համար 6, համար 6, Դոն, ով սևերի ղեկավարն է և սկսած երկրորդ գիշերվանից, շերիֆին գտնելու նպատակով յուրաքանչյուր գիշեր իրավունք ունի ստուգելու կարմիր խաղացողներից որևէ մեկին։ Համար 7, կարմիր խաղացող, շնորհակալություն, համար 8, համար 8, կարմիրների թիմի հերթական անդամը, շնորհակալություն, համար 9, համար 9, կրկին կարմիր խաղացող, շնորհակալություն, և համար 10, խնդրեմ, համար 10-ը, կարմիների թիմի հերթական ներկայացուցիչը, շնորհակալություն, և այսպես արթնանում են սևերը։ Սա առաջին և վերջին գիշերն է, երբ սև խաղացողները միասին բացում են աչքերը, ծանոթանում իրար հետ, վարողի հետ և որոշում կարմիրներին վերացնելու մարտավարությունը։ Խաղի կանոնները խախտելու դեպքում վարողը խաղացողներին նկատողություն է հայտարարում։ Երրորդ նկատողությունից հետո տվյալ խաղացողը մեկ շրջանի ընթացքում զրկվում է ձայնի իրավունքից, չորրորդ նկատողությունից հետո խաղացողը հեռացվում է խաղից։ Խաղն ավարտվում է այն դեպքում, երբ խաղից հեռացված են լինում բոլոր 3 սևերը, այդ դեպքում խաղում հաղթում են կարմիրները, կամ երբ սևերի և կարմիրների քանակը հավասարվում է, այդ դեպքում հաղթում են սևերը։
Ցերեկ։ Իտնակեր պարնայք, բարի առավոտ։ Առավոտ իսկապես բարի է եւ առաջին օրը սկսում է համար 1-ը, խնդրեմ։ Շատ ուրախ եմ, որ խաղում եմ, ցավոք առաջին համարն եմ, դեռևս ինձ առաջ ոչ ոքի չեմ լսել, համար 10-ի արտանանալը թված կարմիր, չեմ կարծում, որ դա կլիներ ձևական, ինչու շատ երկար արտանացավ համար 10-ը։ Գիշերվանից հետո երկար։ Առաջին ոչ մի տեղեկություն չունեմ խաղի վերաբերյալ, ինքս կարմիր խաղացող եմ, կլսեմ, ուսան հաջորդ անգամ կլինեմ սեղանի շուրջ, ավելի շատ բան կարող եմ ասել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Համար 2 խնդրեմ։ 50-50 կարամ ասեմ, որ ինչքան հավատում եմ, այդքան էլ չհավատացի համար 1-ին, պրինցիպի տոնով հանգիստ էր, բայց առաջինն այդքան շատ ինֆորմացիա չկար տալու։ Ես կարմիր եմ, համար 9-ը կարողավոր կրուգը կգնա, կասի կգրաս, որ ես կարմիր եմ, թե չէ։ Այդքանն է։ Շնորհակալություն։ Համար 3 խնդրեմ։ Քիչ դնել մենակ համար 9-ն է ասացի վրա, մի քիչ ինձ թվում է այդքան ճիշտ է, որ կարող ինքը սև լինի եւ ձեզ փորձի սևացնել։ Ես կարմիր խաղացող եմ եւ առաջարկում եմ, որ մենք ոչ միայն խոսենք մեր մասին, այլև Շերիֆին առաջարկություն անենք ում ստուգել։ Վերջիվերջով երկու հոգի խոսեցին, ճիշտ ասած առաջի համար շատ կարճ եւ հակիրթ խոսեց, ես կուզենայի, որ ինքը մի քիչ ավելի շատ խոսեր։ Գիտեմ, առաջին ես խոսում ինֆորմացիա, բայց քո մասին պատմի։ 10-րդ համար այդքան ակտուալ չի, որ դու իր մասին ես խոսում։ Ավելի ճիշտ չէ, չէ, ես խնդրեմ 10-րդ համարը չնեղանայի ձայնից։ Ինքը միշտ ակտուալ է, ուղղակի բացի 10-րդ համարը ստեղ նստած են եւ 8 ուրիշ խաղացողներ, որոնց վրա արժե ուշադրություն դարձնել։ Ունակ ինձ թվում է, որ Վիգեն Սուրենչը կարմիր խաղացող է։ 10 վայրկյանը համար 3 լսում, ունակ խաղում եմ Վիգեն Սուրենչի հետ։ Զարա համար 6 ես թվաց մի քիչ լարված։ Չէ՞։ Շնորհակալություն։ Համար 3 սպառվեց ձեր ժամանակը, խնդրեմ, համար 4։ Կարմիր խաղացող եմ, սկսեմ մի քանի առաջարկներ անել կարմիր թիմին։ Եթե Շերիֆը տղամարդը, առաջարկում եք ինձ ստուգի։ Եթե ինքը կինը առաջարկում որ տղամարդ ստուգի։ Այդ հետո մեզ կօգնի, որ Շերիֆը կբացվի ու կասի, առաջի գիշեր ստուգել եմ։ Մենք կիմանանք էլի, արդեն Շերիֆը լսեց, օրինակ կարմիր խաղացողի խորհուրդ թե չէ։ Ըստ թակարդա, ուզում եմ իմանալ բոլորին։ Ըստ թակարդա, բայց ըստ թակարդը դրական հատկանիշներ ունի։ Ես առաջարկում եմ, որպեսզի ստուգի համար 6-ը։ Այդ ասա կոնկրետ առաջարկում եմ, ես գիշեր։ Եթե Շերիֆը տղամարդ է, թող ստուգի համար 6-ին։ Լավ իմաստով, լավ իմաստով։ Եթե ինքը քնի կարմիր խաղացող, լավ է։ Եթե ինքը քսե խաղացող, առավել է վստահ։ Շնորհակալություն, մաղթում եմ կարմիր թիմին հաղթանակ, իմ թիմին։ Շնորհակալություն։ Համար 4, համար 5։ Ողջունում եմ բոլորին, ես էլ ավելացնեմ առաջարկության, իսկ եթե Շերիֆը կինը, թող ստուգի համար 4-ին։ Ու ասեմ խի, որովհետև էս այդ լոգիկան ինքի չի հասկացա, եթե տղամարդը թող կնոջ ստուգի, ասենք այդ գենդերային խնդիրները հասկանում եմ, ինչա, ու ես էլ եմ կողմնակից, որ այդպես խնդիրներ չլինի Հայաստանում, բայց ամենայն դեպս լոգիկա չկար դրա մեջ համար 4 դիմ կարծիքն է, համար 1-ի մասով մի քիչ համաձայն եմ, որ պրինցիպի ասենք ակցենտը համար 10-ի վրա ինչ-որ շատ էր ու կարողաց նաճաշկի լիներ էլ այդ բահը կա։ Համար 2-ը նույնպես էլի, համար 2-ը դուք համար 1-ի մասին խոսում եք, բայց այդ չի նշանակում, որ ձեր խոսածած, ասենք իր խոսածածի նման չէր էլ, էստեյության նույն բանն էր, որովհետև ասենք ձեր խոսքի մեջ նույնպես կար ընդհանրապես համար 1-ի մասին ինչ-որ բան էր, այսինքն 50-50 բան ու ոչ մի ավելի բան։ Համար 3-ի խոսքը դուրս եկել է, համար 4-ի ասացի լոգիկան դուրս եկել, այդքան բան, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Համար 6 խնդրեմ։ Ես խնդիր չունեմ ստուգվելու հետ, որտեղ կարմիր խաղացող եմ, եթե դա այդքան շատ ինֆորմացիա կարողանա տրամադրել օրինակ 4-րդ համարին, ես համաձայն եմ դրա հետ։ Ընդ որում 4-րդ համարին չեմ հավատում, հիմիկվանից ասեմ։ Ես ասեմ, որ ես հավատացել եմ, որպես կարմիր եմ տեսել 2-րդ համարին եւ 3-րդ համարին։ Մնացած խաղացողներ առաջինի առումով ոչինչ չեմ կարող ասել, որովհետեւ նյութ չկա։ Նյութ չկա ասելու։ Նյութի սակավությունից ելնելով։ Ինչ վերաբերում է 4-րդին եւ 5-րդին, 4-րդը ուղղակի սևաթվում չեմ կարող ասել, ոչ թե նրա համար, որ դուք ինձ կասկածեցիք, այլ որովհետեւ դուք այնպիսի մի առաջարկ կատարեցիք, որը կկարողան, այսինքն հող եք նախապատրաստում հաջորդ ձեր խոսալու համար։ Ինձ այդպես թվաց, դրա համար ես ձեզ չհավատացի։ Շնորհակալություն։ 5-ի մասին ոչինչ։ Սպառվեց ձեր ժամանակը, շնորհակալություն, համար 7 խնդրեմ։ Բարի երեկո, ես նորից կկրկնվեմ, ես չեմ հավատում այստեղ ոչ մեկին առայժմ, ես իմ համար ակնհայտ են բոլորը սև,
միայն ես եմ կարմիր խաղացող, որտեղ ես երկու կարմիր խաղացող եմ։ Ամենաշատը այս պարագայում համաձայն եմ 5-րդ խաղացողի հետ, որովհետև 4-րդը ինչ-որ գենդերային խնդիրներ է, քանի որ չեմ սիրում շատ։ Չեմ սիրում եւս, երբ որ ասում են, որ եթե տղամարդ է եւ կինը, որի հետ համաձայն չեմ։ Դրա համար 4-րդի վրա խնդրում եմ ուշադրություն դարձնել եւ սեռական ոչ կարևորության տալով խնդրում եմ 4-րդին պարտադիր շերիֆը ստուգի ինձանից հետո։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Համարուտ խնդրեմ։ Չորրորդին մորանա, որտեղ մի քիչ չափածված։ Շերիֆը քննարկում է։ Հանգած չորրորդը դեքեց է զբաղ առաջի դիշերը, ապա 7-5 խնդրումներ ունի։ Ես օրինակ եթե սերվիներ մանան, որ այդպեսի բան կա, չէ՞ եղոս ես դեմ, չէ՞ ակնհայտը, բայց կարող է լինի։ Հիմա լոգիկայի վրա չեք դեմ, վերլուծությունների վրա։ Լոգիկա, կոնտենտ եւ սանտանը խաղ, անձնական ոչինչ չկա։ Ես ենթադրում եմ, որ շատ կարևոր առաջինը սև լինել եւ երրորդին դուր չգար իր սերին։ Խոսացումը փորձում եմ ասել, որ ես 10 վարքյան ենթադրում եմ, որ ինչ համար երրորդ համարը սև չի խոր։ Դրա համար եթե շերիֆը միշտ ինքն է որոշում ուստի ինչպես ուզի, բայց խորհուրդների վրա պետք չի իրական։ Շնորհակալություն։ Համարուտ, շնորհակալություն, ձեր ժամանակը սպառվեց, շնորհակալություն, համարին խնդրեմ։ Իմ համար միակ կարմիր կա 10-ն, ես խաղում իրա հետ։ Ախր 4-ի այն մի հատ մոմենտ կա, երբ որ ասում ես, որ պետք է բանը լինի, եթե շերիֆը տրավմատը պետք է կանանց ստուգի, դա ուրեմն երրորդն է շերիֆը։ Դա մի քիչ հարդ է, ստուգին բանը, դա երրորդ մոտալ հաստացում է, արդեն շերիֆի մարում եք, ճիշտ չի լինի, էլի։ Տեսակ երրորդը մի քիչ լավ խոսած, արդեն շերիֆ բան կարմիր օտա խոսում, պրոստը քաշված է, մյուս գրու։ Ես մա շատ նորմալ կխոսամ, ոնց որ կարմիր է, դա լավ է։ Ինչ կարմիր լավ է խաղում։ Բացմատես։ Առաջարկը մութին հանել։ Կարմիր է խաղում։ Ես սովորական կարմիր եմ։ Շնորհակալություն, համարինը ձեր ժամանակը սպառվեց։ Համար 10 խնդրեմ։ Ես օրինակ՝ ի տարբերություն մեծամասնությանս հեղանի շուրջ նստած համար 1-ին հավանեցի։ Գոնե մենակ այն պատճառով, որ ինքը ի սկզբանե ինձ հավատաց, համարինը շատ կասկածել է, որովհետև դուք պիտի ոչ համարինը փորձեիք ինձ ձեր թիմը վերցնել, բայց ոչ թե միանշանակ ինձ համարել 10։ Դա մի քիչ կասկածել է։ Ես համար 1-ին հավատում եմ ու չեմ հասկանում համար 2-ին, երբ որ համար 9-ը փորձում է ձեզ կարմրացնել, ասում է, որ դուք ավելի լավ կարմ, ոնց որ թե կարմիր եք, որտեղ ավելի լավ խոսացիք, դուք ասում եք չէ։ Այսինքն ինձ համար է սեղանի շուրջ կան երկու հոգի, որոնք որ մի քիչ ինձ համար կոնկրետ չեմ կարողանում կողնորոշվել դեռ, դա 2-ի մեջ է, բայց ես ամենևին ալոգիկ չեմ համարում համար 4-ը ասացնել։ Շնորհակալություն։ Եվ այսպես գիշեր։ Բոլորը փակում են աչքերը եւ սևերը դուրս են գալի որսի։ Սևերը խաղից հեռացրեցին համար 2-ին, ով շարքային կարմիր խաղացող էր։ Դոնը փորձելով գտնել շերիֆին, ստուգեց համար 7-ին, ով շերիֆը չէր, այլ շարքային կարմիր խաղացող։ Շերիֆը փորձելով գտնել սև խաղացողի, ստուգեց համար 6-ին, ով իրոք սև խաղացող էր։ Առավոտ։ Բարի առավոտ։ Կուզեի ասել։ Բայց նա բարի չէ համար 2-ի համար։ Դուք ունեք վերջին խոսքի հնարավորություն։ Խնդրեմ։ Ինչ կարամ ինֆորմացիա տամ։ Չգիտեմ, երևի ինձ անել են մարտիկ, который со мной играли, может быть, գիտեն, որ ես կարողա այդ ինչ որ ինֆորմացիա տամ, չգիտեմ, ես համար 9-ին այդքան էլ չհավատացի համար 9-ը, չգիտեմ։ Ասեմ, որտեվ ինքը ուզում էր ինձ թիմ վերցնել, ես չհավատացի։ Ասեմ, ում պրինցիպ ես կհավատ այդ կրուգով հավատացի համար 3-ին, համար 6-ին։ Ես շերիֆին խորուր կտայի ստուգել կամ համար 9-ին կամ համար 5-ին։ Իմ ինգերները, որ պիտի արդեն ռասկլադը երևի կիմանանք 10 վարքյան համար 2-ը։ Всё, այդքան ինֆորմացիա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, համար 2-րդը լքում է մեր խաղը, շնորհակալություն խաղի համար եւ օրվա քննարկումը սկսում է համար 3-րդը, խնդրեմ։ Լսեցեք բոլորի խոսակցությունը, ինձ շատ է դակեր, ինչ կասվի։ Ես օրինակ այսքան խոսածացի մեջ մի հոգուն շատ ճավատած, դա համար 6-ն է։ Ինչու՞ են խնդրեմ 6-ի տեխնատիոնը։ Հավատացի համար 8-ին,
ձեր կառուցվածքը դրամաբանական էր, հավատացի համար 4-ին, չնայած գենտերային խնդիրները բարձրացել, պետք չէ դրա վրա սրանալ, ինքը որ առաջարկ արեց, այդ առաջարկը հետաքրքիր առաջարկ էր։ Վերջո ինչ որ մի ինտրիգ կա դրա մեջ։ Հավատացի համար 10-ին, բայց չհավատացի համար 6-ին։ Շնորհակալություն։ Համար 6-ին դիտի, որ ես չեմ հավատում իրեն, ես մասը շնորհակալություն։ Մասև։ Շնորհակալություն։ Համար 4 խնդրեմ։ Ես հիմա մի քիչ ավելի արագ ասեմ, որ հասնեմ ավելի երկար ասեմ։ Ես գենդերային ոչ մի բան չեմ ասում։ Դուք հորինացեք, դուք սկսեցիք դեր թեման զարգացնել, ես զգուշացած եմ, որ ես թակարդ եմ պատրաստում։ Կարմին մարդը կարա թակարդ պատրաստի, սև մարդը գիտի ինչ է կատարվում, գիտի աչքերը բացել է գիչերը, տեսել է ում են խփել, ում են հանելու, գիտի կարմինները կանայք են, սևերը ինչ է։ Ես թակարդ եմ պատրաստում։ Այդ թակարդը նրա համար է, որպեսզի օգնեմ, ասենք այն մարդուն, որ իմ թիմում, կարմի թիմում կարևոր դեր ունի խաղալու, կարևոր դեր ունի անելու։ Ես իրան ուղղություն եմ տալիս, որպեսզի ինքը փորձի հասկանա։ Ես կարմիր եմ, կրկնում եմ, ես իրան հնարավորություն եմ տալիս որոշի, թե իմ ասած ալոգիկ ո՞րն է, լոգիկա բացակայությունը ո՞ն դեղ է, լոգիկան հետևել, կամ սկսվեց պրոբլեմ դրանից հետո։ Ուզում եմ օգնեմ, որպեսզի հասկանա իմ թիմի կարևոր խաղացող ու ոնց ստուգի։ Շնորհակալություն համար 4-ի, ասենք իրա գծից։ Շնորհակալություն։ Համար 5 խնդրեմ։ Համար 4-ի ասացի մեջ սենց ասենք օրիգինալություն ընդեղ կա, բայց կառուցողական ոչ մի բան չկա, որովհետև եթե ասենք շերիֆը կարմիր է, դուք իրան օրդորում եք բան, եթե շերիֆը կին է, օրդորում եք տղամարդ ստուգի, բայց ասենք ամենակասկածյալը կին է, այդ կառուցողական ոչ մի բան չկա։ Ընդունեք համար 9-ի տեխնացությունը։ Ես 100% ով գիտեի, որ եթե հանգարց երկրորդ համարը գնաց, ինքը աչքերը բացելու ասելու բանն է, համար 5-ն դրել տեխնացությունը։ Ու ին վրա պետքա քշեր։ Ու այդ սաղն է մի քիչ շատ վատ բեմականացված բան էր համար 9-ը։ Ես բան չունեմ ասելու, կարողա դու իրականում սև չես, բայց ասենք շատ վատ բեմականացված բան է։ Ասենք հենց աչքերդ բացում ես, նայում ես համար 2-ին, վարողը հայտարարում համար 2-ը, միանգամից մատը տնգում ես ին վրա։ Հավանականությունը, որ ես պետքա սև լինեմ ու դոն լինեմ, ու ես որ որոշեմ, որ պետքա ինքը գնա, եթե 100-ից ընդամենը 10% է, դու եթե հաշվի առ։ Վերջ, շնորհակալություն։ Համար 6 խնդրեմ։ Ուզում եմ խոսքս ուղեմ 3-րդ համարին հիմնականում։ Ես կարմիր խաղացող եմ եւ ես հիշում եմ այնպիսի դեպքեր, երբ դուք սխալվել եք իմ գույնի մեջ։ Այս խաղը այդ դեպքերից է։ Ես խնդրել եմ, որպեսզի 4-րդը ստուգվի եւ խնդրում եմ ընդունեք 4-րդ համարի տեխնացությունը։ Կարիքը չկա, որպեսզի իզնից բացի ինչ-որ մեկը դնի տեխնացություն 4-րդի, այսինքն իզնից հետո։ Ես ուզում եմ օգնեմ շրիֆին, ես դնում եմ իր տեխնացությունը, վստահ չեմ, որ կվիարկեմ ձեր դեմ, միջև այս պահը ես ամենադեպս գտնում եմ, որ ձեր տեխնացությունը պետք է լինի։ Հակված 10 վարկյան։ Չեմ 9-րդ համարի դեմ կվիարկելու այս պահին, բայց կլսեմ ինչ տեղ կունենա։ Այս պահին հակված եմ քվյարկելու 4-րդ համարի դեմ։ Շնորհակալություն։ Իմոտ կամ համոզում։ Ինտրիգաները շատանում են, ես հակված եմ 9-ը համարին, խնդրում եմ իմ ընդունված կանդիդատուրան, ասեմ ինչու։ Եթե հիշում եք նախորդ խաղի ժամանակ, երբ հերթ հասավ 9-րդ խաղացողին, առաջին դնա ինչ ասեց, սկսեց ասել, որ համար 3-ը շրիֆ է եւ այլն եւ այլն։ Այսինքն լոգիկա չկար իր խոսալու մեջ։ Եթե դա կարմիր խաղացող է, не надо было этого делать. Համնադեպս եթե դուք համար 9 անգամ եւ կարմիր խաղացող եք, դուք վատ եք խաղում որպես կարմիր խաղացող։ 10 վարկյան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Համար 8 խնդրեմ։ Իհարկե ես կարմիր խաղացող եմ, ինձ դժվար է կողնորոշվելը, բայց միջ այս պահը ինձ համար սևանում է համար 1-ը, 3-ն ու 6-ը։ Ընդունեք համար 3-ի տեխնացությունը։ Գյուրգի Կիմիչ, այո։ Համար 3-ի համար 6-ը դուք դրել եք համար 6-ի դեր, ես էլ դում եմ համար 3-ի տեխնացությունը, հենց ընդ։ Տեսնեմ համար 9-ն ու 10-ը ինչ կասեն, 3-ը 6-ը գտնում է որ 4-ն ասև, 3-ը գտնում է որ 6-ն ասև, 5-ը գտնում է որ 9-ն ասև, խնդիր կա, ես կլսեմ, համար 7-ն էլ վստահ է որ 9-ն ասև, ես կասկածում եմ 3-ի վրա, կասկածում եմ ուղղակի, եթե չկարամ սխալվեմ։ Ես անկեղծ ասեմ, շնորհակալություն, համար 9-ը խնդրեմ։ Իմը տպավորությունը մինչև հիմա սա սև են։ Ես դու անկեղծ ասեմ, էլի, ասենք ես կայֆա հիմա ես էլ դնեմ ումը, մենակ 10-ը չեմ դրել, դնեմ 10-ը կրուկը փակվում է։ Ասենք դաժե եթե դուք ին վրա կասկածում եք, հետո քո դրած էլի, մյուս կրուկին, եթե մենակ սևին այս, սևին այս բան էլի, ու մի խնդրանք էլ էլի, անձնական բանով պեչի։ Ին 4-ը դրեց ձերը, դուք միանգամից 4-րդին ով էր գնաց իր վրա։ Ես ասեմ, ինձ դուր չեկա 4-ի խոսքը, ինչի։ Որովհետև 4-ի խոսքը չէ։ Բանով, էներգետիկա ինքի համար ծեր չի, բայց այս 4-ը ոնց է խոսացել, էլի։ Սկսերա պատմել, թե ինքին առաջ կրոք ինչա խոսացել, ոչ մի հատ անալիզ, որ ոնց է խոսացել։ Երկրորդը Գևորը լրիվ դերասանություն արեց, վեր 10 վարկյան։ Լրիվ դերասանություն արեց։
Ես իհարկե ակնկալում չեմ, ես իհարկե կարողանում եմ, ես պարզ կարելի եմ խաղալ։ Խոմը մի բան է, ինքը սերվերի խաղ։ Իմ համար միած կարմիր կա։ Ինքնա ես դերբոյում չեմ դերերի տեխնիկական համարին շնորհակալություն շատ ժամանակ սպառվեց, համար 10 կընտրեմ։ Ուրեմն ընդունեք 5-րդ համարի տեխնացությունը, ասեմ ինչի։ 4-րդին է պարզ չէ, 4-րդը այն խաղացողն է, որ պիտի դներ անպայման տեխնացություն։ Այն որ 4-րդը չի դրել տեխնացություն, դա շատ կասկածելի է ինձ համար, բայց ինչի եմ հիմա դնում 5-ինը, չգիտեմ, մի քիչ ես էլ եմ բան։ 5-ը խոսած 4-րդի մասին ու նույն լոգիկան, որը որ ասված 9-ի նկա, 9-ի հանդեպ, նույն բանը կարամ վերագրեմ 5-ին, որովհետև նույն ընթացքներ բացեց աչքերը, մատը ցույց տվեց 5-ի վրա, որովհետև այս սեղանի շուրջ մենակ 5-ը կամ 9-ը կարային դնեին երկրորդի տեխնացությունը։ Ոնակ ես կարծում եմ, որ 1-ը, 3-ը, 10-ը, 6-ը, 8-ը իրանց մեջ ոչ մեկի մտքով չեր անցնի դնել երկրորդի տեխնացությունը։ Զուտ այդ լոգիկա։ Դրա համար ուզում եմ, որ 5-ին ես կարմիր խաղացող եմ, ուզում եմ կարմիրները անպայման խաղան իմ հետ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Համար 1 խնդրեմ։ Շատ բարդ է իրականում, որովհետև ես ինչ որ խաղի տրամաբանություն չեմ հասկանում ոչ մեկի։ Ամեն մեկը ինչ որ մի բան ասում է, համար 3-ը դնում է 6-ի կանդիդատուրան։ 4-ը ուղղակի վերացական բացատրում է, որ ինքը գենդերային խնդիրներից չէր խոսում։ Համար 5-ը դնում է 9-ինը ինչ որ ինչ պատճառներից ելնելով, 6-ը մոռանալով են, որ 3-ը դրել է այդ հատկնացություն, դնում է 4-ի տեխնացիոն։ Տարօրինակ բան, ես համար ճիշտ չեմ հասկանում համար 6 ձեր քայլը։ Դրանից հետո ավելի անհասկանալի բան ատեր ունենում։ Համար 8-ը դնում է 3-ի կանդիդատուրան։ Այսինքն այս խաղում ես չգիտեմ, ես ո՞նց պիտի խաղամ, որ կարմիր լինելով փորձեմ հասկանամ ինչ է ատեր ունենում ու փորձեմ։ Ես իմ խաղում առաջանում, որտեղ ես գտնում եմ, որ ես մենք կրվել ենք այս խաղը կարմիրներով։ Ինչ է նշանակում։ Ո՞վ ասել։ Շնորհակալություն։ Համար 9-ի։ Շնորհակալություն, համար 1։ Ձեր ժամանակը սպառվեց, շնորհակալություն։ Եվ այսպես դրված է 5 տեխնացություն, Տիկնայք եւ Պարոնայք։ Դրանք են. համար 6-ը, համար 9-ը, համար 4-ը, համար 3-ը եւ համար 5-ը։ Կրկնում եմ. համար 6, 9, 4, 3, 5։ Եվ այսպես, ով է կողմ, որ խաղը լքի համար 6-ը։ Շնորհակալություն։ 2 ձայն։ Ով է կողմ, որ խաղը լքի համար 9-ը։ Շնորհակալություն։ 3 ձայն։ Ով է կողմ, որ խաղը լքի համար 4-ը։ Շնորհակալություն։ 2 ձայն։ Ով է կողմ, որ խաղը լքի համար 3-ը։ Շնորհակալություն։ Ոչ մի ձայն։ Եվ ով է կողմ, որ խաղը լքի համար 5-ը։ Շնորհակալություն։ 2 ձայն։ Եվ այսպես համար 9-ը դուք հավաքեցիք մեծամասնություն ձայները, դուք ունեք վերջին խոսքի իրավունք։ Շատ լավ եղավ, շատ լավ եղավ։ Ինձ թվում է շատ պարզ է, էլի 5-ի հարցը պարզ է ասում եմ։ Ես ես անկեղծ եմ ասում, իրան երկուսին ինքն է հանել։ Մի անգամից գնաց իմ վրա, իբրև որ պտի լսել հասկանար, բայց ինձ չի լսել ինքը։ Ստեղ էլ է շատ կասկածելի։ Մի խոսքով էլի առաջինը ինձ թվում է շատ նորմալ անկյան վարում է։ Ոնց էլի 3-ից 1-ը ինձ թվում մոլորյակ կնի, բայց շատ պարզ է, էլի Շերեֆին ինձ թվում է անելու բան չկա։ Կարա համար 5-ին չստուգի, համար 5-ին պետք չի ստուգի։ Համար 10-ին է պետք չի ստուգել, ինքը կարմիր է։ 10 վարկյան։ Այդքան բան, եթե ինձ այս աչ մոլորյալը նստած, դա շատ վատ է կարմիրների համար, կարելի է ստուգել, որովհետև ես կարմիր եմ, որևէ բան չկարող եմ արկելու։ Համար 9-ը, շնորհակալություն։ 5-ի ռացիոնալիզմ։ Շնորհակալություն համար 9-ի խաղի համար, համար 9-ը լքում է մեր խաղը եւ մեզ մոտ գիշեր։ Բոլորը փակում են աչքերը եւ սևերը դուրս են գալի որսի։ Երկրորդ գիշեր սևերը խաղից հեռացրեցին համար 4-ին, ով շարքային կարմիր խաղացող էր։ Դոնը Շերիֆին գտնելու նպատակով ստուգեց համար 10-ին, սակայն այս անգամ էլ նրա ստուգումը արդյունավետ չէր։ Շերիֆը ստուգեց համար 5-ին եւ գտավ երկրորդ սև խաղացողին։ Արավոտ։ Բարի արավոտ, կուզեի ասել կրկին, սակայն նա բարի չէ այս անգամ համար 4-ի համար։ Համար 4 դուք ունեք 45 վայրկյան ժամանակ։ Սկսեմ հետևյալից, որ Շերիֆի ժամանակն է հիմա արդեն, հա՞, Շերիֆի խաղի ժամանակն է։ Ինչ գույն եմ ես,
ինչ կարծիք ես, ու խիտ հենց վախեն, դուք երկուսով դրեցիք, չէ՞ դիմ դեմ, համար մեկնա և համար վեցը, ես ուզում եմ հասկանամ է երորդ սև ձենը խիչը դրվեց իմ դեմ, որ ինձ հաներ էլի, կարակ բացատրեք, ուրա երորդ սև ձենը, որը որ իմ դեմ պետք ադրվեր, որ ես խաղից հանվեի բանով, հա? Ինչի չդրվեց էլ, իխի բանարեցիք, դրա համար ես խնդրում եմ ասենք, եթե հիմա շերիֆը բացմով սև ա կտել, դրանից հետո շերիֆը պարտադիր պետք ա ստուգի համար երեքին, ստուգի, որտև երորդ սև, հա, շերիֆը դու ես, հասկացեմ, շատ լավ, խնդիր չկա, ուրեմն եթե կտել ես սև, շարունակում ես, ու գիտես ում ես ստուգելու, երկուսով ես գտել, շերիֆ չկա, չէ ուրիշ, դու չես կարա շերիֆը լես ինձ հանես, դու իմ դեմ քվյարկես չես կարա, դու շերիֆը լես ու իմ տեխնացիոն դնես, համար երեքը քու տեխնացիոն դրել ա, դու չես դնում համար երեքի, դու ես կարմին մարդուս, չես կարա դու շերիֆը լես, ձեր ժամանակը սպարվեց, շնորհակալություն խաղի համար, կարմին թիմին հաղթանակ եմ մաղթում, և հերթական օրը սկսում է համար 5-ը, խնդրեմ, սենց ասեմ, իմ համար կա երկու կարմիր խաղացող, այդ մեկը համար 10-ն ա, չնայած համար 10-ը, ասենք նախորդեն ինչ որ դուք ասացիք իմ հասին, հա, ես համարին հետ շատ երկար եմ խաղացել, ես իրա բլեֆները հանգիր գիտեմ, էլ դրա համար ասենք իմ համար ինքը ոնց որ ասում էր համար 2-ի համար, չէ, ասենք շատ շուտ վառվում ա, ինքն էլ տենց շատ շուտ վառվում ա իմ համար, հետ իմ համար առանձնացնի ա, ես կարծում եմ, որ խաղի մեջ մնացել է 2-ը, որտեղ համար 9-ը սև ա գնացել, իմ համար 9-ը հաստատ սև ա գնացել, հետ իմ համար կասկած բան չի անում, չի հարուցում, իմ համար ստեղ մնում է համար 6-ը որպես հիմնական կասկածյալ, ես համար 3-ին հավատում եմ, չնայած համար 8-ի ասենք այդ բոլոր պնդումներին, իմ համար տակը մնում է համար 7 ու համար 1, չնայած համար 7-ը իմ հետ խաղացել այն սկզբից, մենք նույն լոգիկայով ենք խաղացել, այսինքն ստեղ մնում է համար 6, համար 1, շնորհակալություն, համար 5 ձեր ժամանակը սպառվեց, համար 6 խնդրեմ, ընդունեք երրորդ համարի տեխնացիոնը, ես եմ սխաղի շերիֆը, առաջի գիշեր ես ստուգել եմ 9-րդ համարին կարմիր խաղացող եմ, թե որի մասին հայտարարել եմ, ասել եմ դրա մասին, ես ասել եմ, որ 9-րդ համարի դեմ ես հակված չեմ քվեարկելու, ինձ համար ուրիշ ելք չեր մնում, երրորդը դրեց իմ տեխնացությունը, երկրորդ գիշեր ես ստուգել եմ այնուամենայնիվ երրորդ համարին և սև եմ գտել, ինչի մասին է խոսքը, և չորրորդին կարիք չունեի ես ստուգելու, որովհետև առաջի կրուկ ինքը արդեն չի խաղացել իմ հետ, դրանից հետո ես ստուգել եմ ինին, որպեսզի սեղանի համար ինչ-որ մի ինֆորմատիվ, ինչ-որ մի բան տրվի, ես արել եմ այդպես, իսկ ես ինչ իմանայի չորրորդի ինչ գույն ա, ինքը որևէ տեխնացություն չի դրել երրորդից հետո, դեռևս անցած տարուք, այո, այսինքն ինքը համաձայն ա իմ տեխնացության հետ, ես շերիֆ եմ իհարկե, ես պետք ա, բայց երրորդին ես չի պատկերացնում, որ ինքը սև կարա լինի, ես ինձ իրան հավատացել եմ առաջի կրոգ եմ դրա մասին ասել, շնորհակալություն, համար 6, համար 7 խնդրեմ, խաղը շատ հետաքրքիր է կազմվում, եթե խաղում չկա բացի համար 6-ից ուրիշ շերիֆ, եթե չբացահայտվի շերիֆ բացի 6-րդ համարից, ես կառաջարկեմ 6-րդ համարի կանդիդատուրան խնդրում եմ գրանցեք, ես քվեարկեմ այդ ժամանակ, եթե ուրիշ շերիֆ հանկարծ չբացվի, որովհետև 4-րդ համարը, 4-րդ համարի կանդիդատուրան դուք դրեցիք և քվեարկեցիք 4-րդ համարի դեմ, մենակ դուք եք կարծես թե 9-ի դեմ պետք է քվեարկի, համար 6-ը ստանում է առաջին նկատողությունը, և առաջարկում, եթե ուրիշ շերիֆ չբացվի, խնդրում եմ ընդունեք 6-րդ կանդիդատ, 6-րդ համարի կանդիդատուրան, որի համար ես քվեարկեմ, շնորհակալություն, շնորհակալություն, համար 8 խնդրեմ, ես ճիշտ հասկացա, որ դուք խաղի շերիֆն եք, ստուգել եք համար 9-ին առաջի գիշեր գտել եք կարմիր, և երկրորդ գիշեր ստուգել եք ոչ թե 3-ից որևէ մեկին, որ հանում են ձեր ստուգած կարմիրին, այլ ստուգել եք համար 3-ին, չէ, բայց ձեր ստուգած կարմիրին հանել է համար 6, 7, 8, մեկ, հասկացաք, նրանք ձեր դեմ քվեարկում են, բայց ձեր ստուգած կարմիրին մենք ենք հանում, այստեղ փնտրեք սևերին, եթե շերիֆ եք, հիմա մյուս կողմից, եթե դուք սև եք, ես վեր եմ լուծում, չէ, ուրեմն եթե 9-ը կարմիր ա գնացել, դուք դա գիտեք, խաղում 3 սև կա, ձեզ հետ եւս 2, հիմա մի հատ կարմիր ենք հանում ու ձեր պատճառով որպես վատ շերիֆ պարտվում ենք, ես ա տրամաբանությունը խաղի, անցնում ենք տրամաբանությանը, ում հետ ա երրորդ համարը սև, ոչ գիտեք, չէ, եթե երրորդ համարը ասելու ա, որ ինքը շերիֆ ա, և ինչ եք մեզ առաջարկում, այդ դեպքում դուք որպես վատ շերիֆ դառնում եք պատճառ, որ կարմիրները պարտվեն, իհարկե, ուրիշ ինչ, ո՞վ էր չորրորդ, շնորհակալություն, համար 8, շնորհակալություն, համար 10 խնդրեմ, ես քվեարկելու եմ համար 6-ի դեմ, որովհետև ոչ մի լոգիկա չեմ տեսնում շերիֆի ասացների մեջ, այդ դեպքում խիա 3-ը քվեարկում 4-ի հետ մենակ 2-ով, խիչի միանում, օրինակ այն թիմին, եթե 9-ը ստուգված կարմիր ա, ուրեմն համար 3-ը վազելով պտի դներ, ու 9-ը ոչ թե գնար 3, մի րոպե, 9-ը գնար ոչ թե 3 ձենով, այլ գնար 4 ձենով, այլ ոչ թե իրանք 2-ով դնեին, չգիտեմ ում դեմ, չգիտեմ, չեմ հավատում, ես ինքս կարմիր խաղացող եմ, ուզում եմ հավատալ, որ համար 1-ը կարմիր ա, չգիտեմ, ուզում եմ,
իսկ համար 5-ը ինքը պրոստա ապացուցեց, որ իմ ասածը շատ լագիչներ, то есть ինչքան 5-ը կարար սևլներ, այդքան 5-ը կարար սևլներ։ То есть ամեն դեպքում լավ է, եթե 9-ն ասեմ, եթե 9-ը սև չի, հիմա շերիֆը կասի ու մաստուգել, ու արդեն մաթեմատիկ եթե շերիֆը գտել 2-ով, պրոստա հնարավոր չի, որ ինքը մնա խաղ։ Համարտա շնորհակալություն։ Համար 1 խնդրեմ։ Համաձայն եմ, համար 6 ձեր տրամաբանությունը ոչ մի կերպ չի ստացվում, համար 3-ը դրել է ձեր կանդիդատուրան, դուք դրել եք 4-ինը, որի մասին ես ասացի նախորդ ցերեկ։ Անհասկանալի իմ համար, լրիվ անհասկանալի բան։ Ինչ է նշանակում, եթե դուք ունեք ստուգված կարմիր համար 9-ը, նշանակում է մի բան, որ դուք պիտի դնեք համար 3-ինը, որը գոնե ինչ-որ սխալ բան արել նույնիսկ եթե կարմիրը, որ պատասխանատվությունը դու չունենաք ես խաղում, ձեր, որտեղ դուք շերիֆ եք, դուք պիտի պատասխանատու խաղաք ես խաղը, այսինքն համար 6-ը ուղղակի չի կարող լինի շերիֆի համար ես խաղում։ Ես 10-ին եմ հավատում, չգիտեմ, համար 5-7 համարների մեջ իմ համար կարա սև լինի, 5-ին չեմ հավատում։ 10 վարկյան։ Ամենաշատը չեմ հավատում երևի 5-ին։ Շնորհակալություն։ Մենակ համար 1 շնորհակալություն, ձեր ժամանակը սպառվեց, համար 3 խնդրեմ։ Դժվար է խաղալ համար 6 լավագույն շերիֆի դեմ ակումբի։ 2 գիշեր ստուգված 2 սև խաղացողներ, մի առաջի գիշեր ստուգել եմ համար 6-ին, 4-րդի խնդրանքով եմ իջալուց։ Եվ ինքը սև խաղացողը, 2 գիշեր ստուգել եմ համար 5-ին, 2-րդ սև խաղացողը։ Ուրեմն 9-ը գնացել է իսկականից կարմիր։ Հիմա պետք է հանել սևին։ Եթե դուք համոզված եք դրա մեջ, որ ես շրիֆ եմ, եկեք միասին հանենք համար 6-ին։ Եթե չէ, նայեք իրատրաբանություն, ընդունեք համար 5-ի տեկնացիոնը, ինքը ասում է, որ 19-ը ստուգված կարմիր խաղացող, 5-ը հանել է 9-ին։ Ուրեմն ինքը պետք է մտածի, որ 5-ը սև է։ Համարենք, որ ասենք, թե ես ժես շրիֆ եմ, համար 6-ն է շրիֆ, 5-ով է այդ դեպքում, սև խաղացող։ Եթե դուք համոզված չեք, որ ես շրիֆն եմ, եկեք հանենք համար 5-ին։ Եթե համոզված եք, որ ես շրիֆ եմ, կարո՞ղ եք դիմում եմ կարմիրին, ու մենք անում ենք։ 6-ին։ Դուք համոզված եք դենց։ Գիտեք ինչ, իմ ասածը տրամաբանական, ես առաջարկում հանել համար 5-ին։ Ես առաջարկում, թող 6-ը նստի, տանջվի եւ ստուգի հաջորդ խաղացողին մեզ ասի, ու մաստուգի։ Շնորհակալություն։ Համար 3 շնորհակալություն։ Առաջարկում համար 5-ին ստանում։ Շնորհակալություն ձեր ժամանակը սպառվեց եւ այսպես ունենք 3 տեխնացում։ Դրանք են համար 3-ը, համար 6-ը եւ համար 5-ը։ Կրկնում եմ 3, 6, 5. Եվ այսպես, ով է կողմ, որ խաղը լքի համար 3-ը։ Շնորհակալություն 3 ձայն։ Ով է կողմ, որ խաղը լքի համար 6-ը։ Շնորհակալություն ոչ մի ձայն։ Եվ ով է կողմ, որ խաղը լքի համար 5-ը։ Շնորհակալություն 4 ձայն։ Համար 5 դուք ունեք վերջին խոսքի իրավունք։ Ես գիտեի, որ դուք համար 3 ամենալավ շերիֆն եք, բայց ես չէի մտածում, որ դուք կարող նաև ամենալավ դոնը լինեք։ Այդ իմ համար արդեն բան էր, որովհետև ու ես չէի սպասում, որ թիմը, կարմիր թիմը կարա շատ sense հեշտությամբ այդ շատ կներ եք, ու չեմ ուզում կոպիտ վարասեմ, բայց ասենք նու լավ, այդ սևդո անալիզին տրվի, էլի, ես պրոստը չեմ հասկանում ու հաջողություն եմ ցանկանում սև թիմին, ամենայն անկեղծությամբ եմ ասում, որովհետև սև թիմը պետք է հաղթի հստակ։ 10 վարկյան։ Շնորհակալություն ստես։ Շնորհակալություն համար 5-ին խաղի համար։ Եվ մեզ մոտ տիկնայք եւ պարոնայք գիշեր։ Եվ սևերը դուրս են գալիս հերթական որսի։ Այս գիշեր սևերը խաղից հեռացրեցին համար 3-ին, ով խաղի շերիֆներ։ Դոնը արդեն գիտեր, թե ով է շերիֆը, քանի որ նա ինքն իրեն արդեն բացահայտել էր եւ ստուգում չկատարեց։ Շերիֆը ստուգեց համար 1-ին եւ գտավ վերջին 3-րդ սև խաղացողին։ Արավոտ։ Բարի, կուզեի ասել արավոտ, սակայն մեր խաղը լքում է համար 3-ը։ 2 ստուգված վերջին սևը, համար 1-ը եւ համար 6-ը։ 2 ստուգված սև։ Առաջի գիշեր ստուգեցի համար 6-ին, 2-րդ գիշեր ստուգեցի համար 5-ին, 3-րդ գիշեր ստուգեցի համար 1-ին։ Վիգեն Սուրենովիչ, ես ուղղակի զարմանում եմ ձեր տրամաբանության վրա։ Դուք չեք զգում, որ շրիֆն է խաղում։ Ինչո՞ւ ինչ իրանքով դուք իմ դեմ եք քվեարկում կարմիր լինելով։ Ինչի համար, որ ես ձեզ ստուգեմ, չստուգեցի, ստուգեցի համար 1-ին, համար 1-ը սև խաղացողը։ Ես առաջարկում եմ սևերին հանձնել։ Որտեւ եթե ես սև եմ, ես հանել եմ համար 5-ին, ճիշտ է,
Ինչի համար ինձ գնամ հիմա սամաստրելով, մի հատ մտածեք ուշադիր, ինչի համար է դա ինձ պետք։ Դասվարկյան։ Եթե ես արդեն հաղթել եմ ես խաղում, ուրեմն իմ հետ սև պետք ելնեն համար 10-ը և համար 7-ը, համաձայն ենք, չէ, իմ սև թիմը պետք ես, մենք արդեն հաղթել ենք, մենք հանել ենք կարմիր խաղացողներ, չստացվեց, հարգելի սևեր, համար 1 և համար 6, ժամանակ, որ համար 1 ու 6, երկուսով 4-ի դեմակ Եվ հերթական օրը սկսում է համար 6-ը, խնդրեմ։ Ուրեմն հոյակապը խաղացել 3-րդ համարը, ասեմ ինչու, ես կար Եվրոպա։ Այս գիշեր ես ստուգել եմ 7-րդ համարին, գտել եմ Կարմիր խաղացող, չեմ ստուգել ձեզ, որովհետև դուք քվեարկել եք մեր հետ 3-րդի դեմ, ընդունեք 10-րդ համարի թեկնածությունը, հարգելի համար 10, ես շերիֆն եմ այս խաղը։ Ես առաջի գիշեր ստուգել եմ 9-րդ համարին, որովհետև 4-րդին կարիք չեմ ունեցել ստուգելու։ 2-րդ գիշեր ես ստուգել եմ 3-րդ համարին, գտել եմ սև խաղացող առաջի համար։ Ես չգիտեմ դուք ինչ գույն եք, բայց այո, չգիտեմ ինչ գույն եք, որովհետև դուք խաղում եք, դուք ուզում եք հանեք ինձ, ես չգիտեմ 5-րդ համարը ով է, սև է դուրս է գալի։ Բայց իմ ստուգումները իրավացի են եղել, ես ստուգել եմ 7-րդ համարին, որովհետև ինքը քվեարկել է միանշանակ ու ցանկացել է իմ դեմ քվեարկի և քվեարկել է 5-րդ համարին։ Համար 6, շնորհակալություն, համար 7 խնդրեմ։ Շատ բարդ է, շատ, չգիտեմ։ Բոլոր սևերին հանել եք, չի ասել 6-ը ստանում է 2-րդ նկատողությունը։ Իմ համար առաջի համարը, չգիտեմ, ես շատ եմ իմ խեճճվել, չգիտեմ, շատ բարդ է խաղը, այսօր չգիտեմ ինչի չի գնում արթավարի, ես չեմ կարող եմ հասկանամ ինչ է կատարվում, ուզում եմ վերլուծեմ սիտուացիան, շատ խառնա ես տրամաբանություն կա, բայց լավ են խաղում ես տեղ։ Դասվարկյան։ Ես չեմ կարողանում դնել առաջի համարի կանդիդատուրան, որովհետև առայժմ չեմ հավատում։ Почему Хамарут не проголосовал, тоже непонятно для меня. Что на кальциум? Хамарут, здесь же манака спарвет, Хамар ут хентрем. Им хима стипатем дез димел. Ете Хамар веца шерифна, ете шерифна. Прямо хагун ерек сева ерел. Та каралини Хамар ерека, каралини Хамар таса. Ерортне ес карам димел. Миропе инне каралини. Тест месче. Прямо ес дез хентрем. Хима хаги цанек Хамар меки. Вот ете мек ну веца севен. Դսում եք ուշադիր, իրանք խաղը տանում են, եթե 1 ու 6-ը կարմիր են, ես կարմիր եմ, դուք կարմիր եք, 10-ից մոռացեք, վերջի սևն է դեպքում։ Ես 10-ի հետ չեմ կարա լինեմ նույն թիմում սև, վեր լուծեք ես խաղը, քթչանա խաղը, ընդունեք, խնդրում եմ համար 1-ից ու հիշեք, համար 1-ը 6-ի հետ քվեարկելա 4-ի դեպքում։ Դասվարկյան։ Այո, հիմա դու ինչ ես անում, լավ, 10-ը սև է, 3-րդ սևնով է, հլասա, որ դու տենց լավ շերիֆ ես, դու ինչ շերիֆ։ Դու նորմալ սև խաղացող ես, առաջինի գույնել չգիտի, ինքն էլ ասել։ Շնորհակալություն, համար 8, ժամանակը սպարվեց, շնորհակալություն, համար 10 խնդրեմ։ Համար 7 ջան, այս խաղի օրենքներով, եթե համար 3-ը, եթե ժե շերիֆ գնացել այս գիշեր, ինչ ուզում ա, ով ուզում ա սև լինի, ինչ դիրքով ուզում ա սև լինի, հիմա պտի գնա մյուս շերիֆը, այդ ա խաղը, համար 6-ը, ընդունեք 6-ի թեկնածությունը, ուրեմն ես քվեարկել եմ 6-ի ստուգված կարմիրի հետ, համար 1-ը պահանջում էր 8-ի ստուգումը, այն դեպքում, եթե համար 3-ը 8-ին գտնում էր կարմիր, համար 1-ը ձեզ տալիս էր սև, որտև դուք մոլորված եք, վերջի րոպեին եք դրե շերիֆի հետ, հիմա այս խաղից գնում ա 6-ը, համար 1-ը խփելու ա 8-ին, ուրիշ ելք չունի համար 8-ը, որ հետո ես իմ հետ կարողանա հանի ձեզ, կամ ինձ պտի խփի, որ կարողանա համոզի համար 8-ին, որ դուք եք սևը, հիմա պտի խաղից գնա համար 6-ը, ուրիշ տարբերակ չի կարա ստեղ լինի, համար 7-ը, ես կարմի եմ։ Համար 10, շնորհակալություն, համար 1 խնդրեմ։ Այդքան ուշադիր մի լսեք համար 10-ին, որտեղ ես խաղի միակ սևը, միակ ինձ թվում ա, որտեղ ինձ թվում ա ինն էլ ա սև եղել, դա համար 10-ն ա, համար 3-ը դա սև խաղացող ա, հիմա ես պատմեմ, ես չեմ կարող լինել համար 5 և 6-ի հետ սև, որտեղ ես ընդամենը դնում եմ 4-րդ ձայնը համար 3-ի դեմ և ես կրում եմ ես խաղը, պարս ու պրիմիտիվ, դա նախորդ կրուգի քվեարկության մասին ա խոսքը, երբ որ 5, 6 ու 8 դրել են 3-րդի դեմ, ես հանել եմ 5-ին, նշանակում համար 3-ի տեսությապ, ես հանել եմ ինք սևին, չէ։ Համար 3-ը ստուգել եմ 1, 5, 6, այսինքն ես սև լինելով հանել եմ համար 5 սևին։ Դասվարկյան։ Ոչ մի կերպ չի ստատ, այո զարա, ես հանել եմ համար 10, ես հանել եմ համար 5-ին, քվեարկել եմ համար 5-ի դեմ,
համար 10-ի, համար 3-ի եւ համար 7-ի հետ։ Ուրեմն խաղի վատ շերիֆը, շատ վատ շերիֆը ըստիս, որը ընդհանրապես ոչ մի բան չի արել։ Շնորհակալություն, համար 1 ձեր ժամանակը սպառվեց, շնորհակալություն։ Ես խաղացել եմ համար 3-ի հետ։ Եթե ինքը ստուգեր է, շնորհակալ, համար 1 ձեր ժամանակը սպառվեց։ Եվ այսպես ունենք 3 տեխնացում։ Դրանք են համար 10-ը, 1-ը եւ 6-ը։ Կրկնում եմ, համար 10-ը, 1-ը եւ 6-ը։ Եվ այսպես, ով է կողմ, որ խաղը լքի համար 10-ը։ Շնորհակալություն, 2 ձայն։ Ով է կողմ, որ խաղը լքի համար 1-ը։ Շնորհակալություն, ոչ մի ձայն։ Եվ ով է կողմ, որ խաղը լքի համար 6-ը։ Շնորհակալություն, 3 ձայն։ Դուք ունեք վերջին խոսքի իրավունք։ Ուրեմն ես դիմում եմ ձեզ եւ դիմում եմ առաջի համարին։ 10-ը իմա պրոստը գնում է խաղից։ Կապ չունի ով կմնա։ Վիգեն Սուրենիչ, դուք քվյարկել եք իմ հետ միասին 3-րդ համարի դեմ։ Նշանակություն չունի հիմա ինչ կկատարվի, որովհետեւ ով էլ ձեզնից գնա, մենակ դի արտանա ու հանի 10-րդ համարին։ Որովհետեւ 3-ը իմ ստուգված ծևն է եղել, որովհետեւ հնարավոր չի, չի ստացվում ոչ մի կերպ, խաղը իր դեպքում արդեն խաղը պետք է 120 անգամ պրծած լիներ, որովհետև առաջի համարը, եթե ինքն ասում, չէ՞ որ ես եմ ստուգված ծև, եւ 5-րդն ասը, առաջի համարը մի ձեն դնում է եւ վերջանում է խաղը, որտեւ այդ դեպքում գնում եմ ոչ թե ես, այլ 3-րդ համարը Վիգեն Սուրենիչի, իմ եւ 5-րդ համարի ձենի հետ։ Ոնց չէ։ 4-րդ ձենը կլինի, ու կգնա 3-րդ համարը։ Շնորհակալություն, համարվեց ձեր ժամանակը սպառվեց, շնորհակալություն, ժամանակը սպառվեց ձեր։ Գիշեր։ Այս գիշեր խաղում մնացած վերջին սև խաղացողը խաղից հեռացրեց համար 8-ին, ով շարքային կարմիր խաղացող էր։ Դոնն ու շերիֆը ոչ մեկին չստուգեցին, քանի որ արդեն խաղի մեջ չէին։ Առավոտ։ Առավոտ։ Բարի է, թե ոչ։ Համար 8։ Ըստ երևույթին պետք է դիմեմ համար 7-ին, որովհետև ըստ մի շերիֆի սևա 10-ը, ըստ մյուս շերիֆի սևա առաջինը, չէ՞։ Ֆրանցիզ մեկնում եք դի հանել։ Հիմա ուշադիր հիշեք, եթե համար 9-ը սև խաղացողը, ապա դուրս է գալի, որ եթե 3-ը շերիֆը չի, 4-ը կարմիրա, դուք կարմիր եք, 3 կարմիրով կարմիր են, քանի միա ծև չի միացել, չի կարա 9-ը։ 9-ը արդեն չի կարա լինի սև խաղացող, հասկանալ չի, ինքը կարմիրա գնացել։ Ես դենց եմ ենթադրում։ Ենթադրենք ինքը սև է։ Լավ, ենթադրենք ինքը սև է։ Հիմա ուրիշ բան հիշեք։ Ես վերեմ լուծում, արագ ասում եմ։ Համար առաջինը 6-ի հետ քվերկելա 4-ի դեմ, որ ակնհայտ կարմիրա գնացել, չէ՞։ Հիմա խաղով, եթե 10-ն ասեմ, թող էս խաղը հաղթի, որովհետև խաղով առաջինը կսև է խաղը։ 10 վարկյան։ Իմ կարծիքն է, ես որ մնայի, իրոք կհանայի առաջինը։ Դուք որոշեք, բայց 9 ու 3-ը 10-ը միասին եթե սև էին, մենք շերիֆ չենք ունեցել, դի պարտվենք, այդեն շերիֆը ինձ աստուգո, ձեզ աստուգո։ Շերիֆը չի ստուգում 10-ը, շնորհակալություն, համար 8 ձեր ժամանակը սպառվեց, շնորհակալություն, խաղի համար, համար 8-ը լքում է մեր խաղը, եւ հերթական օրը սկսում է համար 7-ը, խնդրեմ։ Ես կարմիր եմ, խաղում եմ 2 սևի դեմ։ Ավելի սև իմ համար համար 1-ն է, եթե անգամ ես կսխալվեմ եւ ինքը լինի կարմիր խաղացող, ինքը վատ կարմիր խաղացող, ընդունեք համար առաջի կանդիդատուրան։ Որտեվ լոգիկա չկար, ինչ որ դուք արեցիք, լոգիկա չկար ամենի մեջ։ Բացատրեմ, եկեք սկզբից մի հատ ֆրացեք նայեք։ Համար 4-1, հետո գնաց իտակ դալշը, տես այսինքն լոգիկա չկար, համար 8, ում դեմ եք դուք քվյարկել, դուք կարմիրների դեմ եք քվյարկել, պալուչայեցը, շտո ընթացքում, բացի համար 5-ից ոչ մեկի դեմ չէ քվյարկել էլ, քվյարկել եք 4-ը, բացի 4-ից էլ չէ քվյարկել ոչ մեկի դեմ, չէ, ինձ համար դուք հիմա ավելի սև եք կարմիր, և ընդունեք, խնդրում եմ առաջի համարի կանդիդատուրան։ Շնորհակալություն, համար 10 խնդրեմ։ Համար 7 ջան, մենակ մի բան ասեմ, ուրեմն համար 6-ը ինչ որ պատմում էր համար 1-ի մասին, նույն բանը ես կարող էի ասել իմ մասին, այն դեպքում, որ ես 9-ի հետ իմ ձենը դրել եմ 5-ի դեմ, որը որ 3-ի կողմից ստուգված սև էր,
Ու այսինքն եթե ես սև եմ, ես կպահի իմ ձենը կամ կմիանայի այն երեքին կամ այն երկուսին, այլ ոչ թե կքվյարկի իր ստուգված կարմիրի հետ, եթե ձենս կփախցնեի։ То есть ոչ մի իմաստը տեղ չկա։ Մյուսը ասեմ, եթե շերիֆ երեքի կողմից համար մեկը ստուգված սև է, то համար վեցի կողմից շերիֆ ես ենթադրական սև եմ։ Այսինքն ինքս ստուգել եք թելա ձեզ կարմիր ու ենթադրում ա որ ես երկուսից ես եմ սևը, ոչ թե ինձ ստուգել ա գթել ասել։ Այո, ինքը 7-ին գթել ա կարմիր, իսկ 3-ը ստուգել ա համար 1-ին գթել ասել։ Ասվարկյան, ընդունեք համար 1-ի տեխնացությունը։ Շնորհակալություն։ Համար 1 խնդրեմ։ Ընդունեք համար 10-ի տեխնացությունը, ինքը ստուգել ա գթել ա համար 7-ին կարմիր, բայց նաև համար 3-ը գնալուց ասել ա որ համար 1-ը սև ա, հետեւաբար համար 1-ը չի կարա լինի իր համար սև։ Ես կարելի հաշվի առնել։ Ուրեմն մի բան ձեզ հիշացնեմ, հա, կնշանակություն չունի։ Ես քվեարկել եմ, ես իմ ձայնը չեմ քվեարկել ճորսի դեմ, ես ուղղակի ձայնս դրել եմ։ Այդտեղ քվեարկություն չկա, ես փարկաստո խաղալ գիտեմ։ Համար 1-ը ստանում եմ առաջին նկատողությունը։ Ես տեսել եմ, որ ձայն չի գնում, այսինքն ես իրեն հանելու նպատակով իր դեմ չեմ դրել իմ ձայնը։ Ես այդ պահին հանել եմ համար 9-ի, առանց քվեարկելու։ Ես վճռական պահի հանել եմ համար 5-ին, որը համար 3-ի կարծիքով սև ա գնացել, կարծիքով չէ, ստուգված սև ա գնացել, ես եմ հանել համար 5-ին, այն դեպքում, երբ որ իրան կարողանայի հանել, ընդամենը ես եմ ձեզ հիշացնում, հիմա մնացածը ձեր խնդիրն ա, հանեք ինձ, կկրվեք ես խաղը, հանեք 10-ի, կկրեք ես խաղը, 6-ն ա շերիֆի, ես խաղի շերիֆը, 3-ն ա տվել, համար 3-ը դա սև խաղացող ա, բայց համար 3-ը շատ ճիշտ ամենիք ասել ա, համար 6-ը շատ վատ ա խաղացել, խնդիրը դրանում ա, մնացածը ձեր խորը։ Շնորհակալություն, սպառվեց ձեր ժամանակը, եւ այսպես ունենք երկու տեխնացում, դրանք են համար 1-ը եւ համար 10-ը, կրկնում եմ, համար 1-ը եւ համար 10-ը, եւ այսպես, ով է կողմ, որ խաղը լքի համար 1-ը, շնորհակալություն, երկու ձայն, եւ ով է կողմ, որ խաղը լքի համար 10-ը, հետեւաբար 1 ձայն, համար 1-ը լքում է մեր խաղը եւ ես շնորհավորում եմ հաղթեցին կարմիրները։ Այսօրվա խաղում հաղթեցին կարմիրները շերիֆ Գյորգի Պողոսյանի ղեկավարությամբ։ Նա բացահայտեց բոլոր 3 սևերին և այդպիսով վճռեց խաղի ելքը, իսկ սևերն էին համար 1-ը, համար 5-ը և համար 6-ը։ Ես տեսել եմ դիգես ինչի խաղում, դուք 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 դուք